2018 թվականի օգոստոսի 3-ին Սյունիքի մարզի Շուռնուխ համայնքում 9 երիտասարդներ, այդ թվում LGBT ակտիվիստներ, բռնության են ենթարկվել ավելի քան 20 անձի կողմից, իրենց իրական կամ ենթադրյալ սեռական կողմնորոշման և գենդերային ինքնության պատճառով։ Գործով նախաքննությունը շարունակվում է մինչ օրս։ Որևէ անձի դեռևս մեղադրանք չի առաջադրվել։ Հայաստանի իրավապաշտպան հասարակական կազմակերպությունները և միջազգային մարմինները արձանագրում են, որ լեսբիկ, գեյ, բիսեքսուալ ու տրանսգենդեր մարդիկ Հայաստանում պարբերաբար ենթարկվում են խտրականության կյանքի տարբեր ոլորտներում։ Կազմակերպության կողմից ամեն տարի արձանագրվում են դեպքեր, որոնք հանցագործություններ են հենց սեռական կողմնորոշման ու գենդերային ինքնության հիմքով, ինչպես նաև այլ երևախախտումներ ուղղորդված խտրականությամբ։ Չնայած դեպքերի համատարած բնույթին, LGBT մարդիկ սովորաբար խուսափում են դիմել իրավապահ մարմիններին, որպեսզի վերականգնեն իրենց խախտված իրավունքները կամ պատասխանատվության կանչեն իրավախախտներին։ Հիմնական պատճառը նրանում է, որ հաճախ նրանք չեն վստահում ոստիկանությանը, մտածելով, որ իրենց իրավունքները հնարավոր չի լինի վերականգնել։ Իսկ պրակտիկայում ունենք այն պատկերը, որ առկա արդեն իսկ առկա դեպքերը կամ կարճվում են ոստիկանության կողմից, կամ ընթացք չի տրվում, կամ ձգձգվում են։ 2019 թվականի զորակոչի ընթացքում Գլխավոր բժշկական հանձնաժողովի նախագահը վիրավորել է ինձ կապված իմ գենդերային ինքնության հետ։ Այնուհետև իմ գործերի թղթապանակով հարվածել է դեմքիս։ Մենք դիմել ենք ռազմական ոստիկանություն, սակայն վերջինս մերժել է քրեական գործ հարուցել։ Շուռնուխի իրադարձություններից հետո քրեական գործեր հարուցվել ծեծի հոդվածով։ Բայց մոտ 4 ամիս անց հանցագործների նկատմամբ համաներում կիրառվեց, ինչի արդյունքում գործը կարճվեց։ Իսկ դատախազը և քննիչը հաշվի նույնիսկ չառան, որ բռնության իրական պատճառը հենց հոմոֆոբիան էր։ Իմ տրանս ընկերներից մեկին փողոցում քաշքշում և հարվածում էին նրա գենդերային ինքնության պատճառով։ Ես մոտեցա և օգնեցի նրան, ապա կանչեցի ոստիկանություն։ Իմ և ընկերներիս նկարները տարածվել էին համացանցում և մեր հասցեին հնչել էին սպառնալիքներ, մահվան կոչեր և ատելության խոսքեր մեր տարբերվող ոճի համար։ Իմ ընկերներից մեկին հեղափոխության օրերին խոշանգել են ոստիկանական մեքենայում իմանալով իր սեռական կողմնորոշման մասին։ Չնայած նրան, որ քրեական գործերի մեծամասնությանը ընթացք չի տրվում, սակավաթիվ LGBT անհատներ շարունակում են պայքարել իրենց իրավունքների վերականգնման համար։ Եվ մենք որոշել ենք հիմնադրել LGBT անձանց իրավունքների համար պայքարի օրը, որպեսզի քաջալերենք բոլոր այն անհատներին, ում իրավունքները խախտվել են, չհուսահատվել և չնահանջել, դիմել իրավապահ մարմիններին և հետամուտ լինել իրենց իրավունքների վերականգնման գործին, հավատալով, որ այդ պայքարը անպայման մի օր արդյունք է տալու։ Մենք բողոքարկել ենք ռազմական ոստիկանության որոշումը, իսկ վերաքննիչ դատարանը վերացրել է նրանց ապօրինի որոշումը։ Գործը պետք է վերաբացվի նորից։ Ես պայքարելու եմ իմ իրավունքների համար։ Մենք բողոքարկել ենք գործը կարճելու որոշումը։ Գործը վերաբացվել է։ Իսկ ես պայքարելու եմ իմ ու իմ ընկերների իրավունքների պաշտպանության համար։ Ոստիկանությունում քրեական գործ հարուցվեց։ Ես միշտ պատրաստ եմ աջակցել իմ ընկերներին և պայքարել նրանց իրավունքների համար։ Մենք դիմել ենք ոստիկանություն, որպեսզի հանցագործները ստանան իրենց արժանի պատիժը։ Ես պայքարելու եմ իմ և ընկերներիս իրավունքների համար։ Ես հորդորել եմ իմ ընկերոջը դիմել ոստիկանություն, դատականում գործված է։ 2 տարի անց դեռ գործը քննվում է։ Ես մինչև վերջ պայքարելու եմ իմ ընկերների իրավահավասարության համար։ Որպես LGBT անձանց իրավունքների պայքարի համար ազգային օր, մենք ընտրել ենք օգոստոսի 3-ը, որը համընկնում է Շուռնուխում տեղի ունեցած բռնությունների օրվա հետ։ Այն խորհրդանշում է LGBT անձանց իրավունքների համար անդադար և երկար ձգվող պայքարը։ Պայքարելով այդ իրավունքների վերականգնման համար այսօր, մենք կառուցում ենք ապագայի իրավահավասարությունը։ Պայքարեք ձեր իրավունքների համար, իսկ մենք պատրաստ ենք կանգնել ձեր կողքին։